Հրապարակի կապվածում ենք ներկայացնում հենց հիմա ձեր ուշադրությանը շատ կարևոր։ Պաշտպանության նախարարության նախին խոսնակ Արծրուն Հովհաննիսյանը հարցազրույցներից մեկում սենսացիոն ելույթ ունեցավ։ Նա այդ ժամանակ խոսում էր Շուշիի վերաբերյալ և ասում էր, որ պատերազմի ընթացքում արդեն իսկ նոյեմբերի 8-ին ստորագրված փաստաթղթից մեկ օր առաջ Շուշին եղել է հայկական վերահսկողության տակ, իրավիճակը ստացվել է այնպես, որ Շուշին մինչև այդ գրավել էին ադրբեջանցները, հետո արդեն նոյեմբերի 8-ին պաշտպանության բանակի վերահսկողության տակ է անցել Շուշին, կրկին Շուշին հետ են վերցրել, և Արծրուն Հովհաննիսյանը ասում է, որ ինքը ուղղակի շոկի է ենթարկվել, երբ իմացել է, որ ադրբեջանցները կրկին Շուշին գրավել են, և այդտեղ ինքը տեսնում է կասկածանքներ, որ Շուշին հանձնվել է, ավելի կոնկրետ Շուշին հանձնել են։ Իհարկե նման իրադրությունում կարելի է կասկածանքներ ունենալ, և ասում են, որ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին զեկուցել են հետևյալը, որ Շուշին կրկին մեր վերահսկողության տակ է, սա նոյեմբերի 8-ին։ Եվ հետևաբար, եթե իրավիճակը այդպես էր և ադրբեջանական կողմը գնալով մաշվում էր պատերազմի ընթացքում և դիմակայությունը քայքայվում էր ադրբեջանցների և նրանք այլևս չունեին հնարավորություն հարձակվելու և կար իրավիճակ այնպես ինչպես որ կար, այսինքն Ադրբեջանը մի փոքրիկ հատված էր գրավել, իրականում Ադրբեջանին մենք տվեցինք այդ հողերը փաստաթղթով, բայց հաշվի առնելով, որ այդ մի փոքրիկ հատվածի համար հազարավոր զոհեր ենք տվել, պատերազմը չէր կարող երկարաձգվել, քանի որ երկու կողմից էլ հազարավոր զոհեր են տվել, և եթե դա երկարաձգվեր, ինչպես ասում Արծրուն Հովհաննիսյանը, մինչև Գարուն, ապա հաստատ զորք չէր մնալու, կռվող չէր մնալու ու ավելի վատ էր լինելու իրավիճակը։ Ինչպես էր պատերազմը դադարելու, եթե ադրբեջանական կողմը գործի էր դրել ցանկացածը։ Պետք էր պատերազմը սկզբից վերահսկողության տակ պահել ու ադրբեջանցների ամեն գործողությանը նախօրոք պատրաստվել, և հետևաբար ոչինչ չէր լինի այնպես, ինչպես որ եղավ, պատրաստված լինելու արդյունքում, թեկուզ զոհերը քիչ կլինեին, կորուստները քիչ կլինեին, զորքը համախմբված կլիներ և կիմանային, թե ինչ էին անելու, որտեղ ինչ գործողության պետք է դիմեն, որպեսզի ադրբեջանցների անակնկալի բերեն։ Ադրբեջանցների գործն է դժվար եղել, նրանք հարձակողական կողմ են, իսկ հայկական կողմը պաշտպանողական կողմ է, մեկ առավելություն, ունի նաև առավելություն, որ տեղանքներին ավելի լավ է ծանոթ, քան ադրբեջանական կողմը, և նախորոք տիրապետում էր բոլոր տեղանքներին, կարելի էր ինչ-որ տեղ նահանջել, բայց միայն հարձակվելու նպատակով, ադրբեջանցներին բերել, լցնել ինչ-որ մի կետ, և այդ կետում ադրբեջանական զորքերը առնել շրջափակման մեջ և վերջ դնել ռազմական գործողություններին։ Չի արվել ոչինչ, խուճապի են մատնվել ամբողջ զորքը առաջին իսկ օրից, տեսնելով անօթաչու թռչող սարքերի հարվածները ու հետևանքները, խուճապը բերելա, որ զորքը միայն հետ է նահանջել, բայց նպատակ չի եղել նահանջը օգտագործել որպես հակահարված հարձակում, ինչի հնարավորությունները միանշանակ եղել են, և հիմնականում պատերազմը կարելի էր գլուխ բերել նման խելացի մտածված քայլերով։ Հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա ձեր ուշադրությանը, շատ կարևոր է, դիտեք մինչև վերջ։ Ռուսաստանի Դաշնությունը և գեներալ Մուրադովը ապացուցեցին մեկ բան, որ իրենք կարող են առանձին բանակցություններով ետ վերադարձնել գերիներին։ Հիմնական բանակցողը Մուրադովն է, Մուրադովը Հայաստանում գործընկերներ ունի, և այդ գործընկերներն են պաշտպանության նախարարը և ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Արցախի նախկին արտակարգ իրավիճակների ծառայության տնօրեն և գնդապետ Բորիս Սավակյանը հայտնել է հետևյալը, որ բանակցությունները անցան փայլուն, Մուրադովը կարողացավ ադրբեջանցներից
ետ վերադարձնել 5 հայ գերիներին։ Եվ այս թվերը շարունակաբար մեծանալու են, և բանակցությունները այնպես են դրված, որ ադրբեջանական կողմը չի կարողանում մերժել ռուսական կողմին, քանի որ ռուսական կողմը առաջինը ցանկանում է գերիներին վերադարձնել և հետո նոր խոսել ադրբեջանական պահանջներից, և եթե այդ պահանջները Հայաստանում կգտնեն, որ պետք է իրականություն դարձնեն, ապա այդ պահանջները իրականություն կդառնա։ Շուտով իրականացվելու են նոր բանակցային պրոցեսներ, և հնարավոր է ավելի շատ գերիների վերադարձ։ Գերիների հարազատներն ու ծնողները բողոքում են, որ այդքան ժամանակ խոսք են տվել և ընդամենը 5 հոգու են վերադարձրել, բայց պետք է մտածել, որ կարող է նաև այդ 5-ը չլիներ, և 5 ընտանիք էլ, որ այսօր ուրախացավ, դա շատ մեծ բան է, և ադրբեջանցների հետ այս Հայաստանով բանակցությունը շատ դժվար է ընթանում։ Հայաստանը Ադրբեջանին պետք է ինչ-որ զիջումների ճանապարհ ցույց տա, և այդ ճանապարհը, եթե Ադրբեջանը համարի, որ իր համար ընդունելի է, նոր կբանակցեն գերիների քանակի վերաբերյալ, բայց այսօր Ադրբեջանի հետ խոսելը շատ դժվար է։ Ադրբեջանը գրեթե ստացել է ամեն ինչ Հայաստանից, և շատ քիչ բան է Ադրբեջանին հետաքրքրում, բացի մի քանի բաներից, իսկ այդ բացիները միջանցքներն են, որը արդեն Հայաստանի անվտանգությանն է վերաբերվում, դրանով գերի փոխանակելը ավելի վատ բան է, և դրանով կարող է այո գերիներին թեկուզ բոլորին վերադարձնել, բայց մի քանի ամիսներ անց, երբ այդ լիճումը լինի, չի բացառվում, որ կրկին գերիներ տանք, այն էլ քաղաք բնակչության շրջանից։ Կարելի արձանագրել նաև այն, որ բանակցություններին միշտ խանգարել և խանգարում է Թուրքիան, և ավելի է դժվարանում ռուսական կողմի առջև դրված խնդիրները կատարել, բայց ռուսական կողմը կարողանում է հաղթահարելով այդ բոլոր խնդիրները ադրբեջանցներին հասկացնել, որ ռուսների դեմ թուրքերով խոսելը բավականին լուրջ է անդրադառնալու իրենց վրա, հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող լարվածության միակ պատասխանատուն դա Ադրբեջանն է, ինչքան էլ որ Թուրքիան դրթի Ադրբեջանին, որ պետք է լարվածություն մտցնել սահմանային իրավիճակում, որովհետև ռուսների հետ Թուրքիան լավ հարաբերություն չունի և ցանկանում է ռուսներին տեսնել լարված մթնոլորտում, և ցանկանում է, որ ռուսական կողմը Ադրբեջանին որոշի պատժել, և այդ պատժին խառնվեն թուրքական կողմից ու ստացվի այնպես, որ ռուս-թուրքական բախում ստեղծվի, ինչպես որ Թուրքիան է ցանկանում, Ադրբեջանի և Հայաստանի պատճառով։ Ռուսները ադեկվատ են վերաբերվում իրավիճակին և միանգամից բախումների չեն գնում, քանի որ սահմանային լարվածությունը հենց դրա համար էլ իրենք իրականացնում են, բայց կարողանում են նաև պատժել Ադրբեջանին, օրինակ վերջերս ադրբեջանական կողմի կրակոցից զոհված խաղաղ բնակիչը վրդողմունք էր առաջացրել ռուսական կողմի մոտ, և խաղաղ բնակչին սպանած զինվորին ստիպեցին, որ ադրբեջանցները դատեն